Կլուզվել է շենքի երրորդ հարկը և 11 աշխատակիցներ մնացել էին փլատակներում։ Ձեռնարկված միջոցառումներով արագ արձագանքման շնորհիվ այս պահին 8 հոգի տեղափոխված է Մասիվի հիվանդանոց, մնացածի վիճակը, մյուս 3-ի վիճակը բարվոք է։ Հիվանդանոցում գտնվող տուժածների առողջական վիճակի մասին նախնական կարող եմ ասել, որ վիճակը այսպես ծանր է, բայց դեպքի վայրում իհարկե հիվանդանոցում արդեն ավելի հնարավոր է ճշտել նրանց վիճակը։ Կլուզման պատճառի մասին կարող են ասել միայն փորձագիտական եզրակացությունից հետո, որովհետև տվյալ պահին պատճառները հիմա կբարձեն արդեն։ Երբ որ հետաքննություն կիրականացվի, այսքան մարդ է տուժվել, քրեական գործ կհարուցվի և քրեական գործի նյութերով կներգրավեն տարբեր փորձագետներ, որոնք կներկայացնեն և պատճառը, և պատճառը հետևանքը։ Այլ տուժածներ չկան։